Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության գրանց ումիցիվեր առաջին անգամ COVID-19-ից մահվան դեպք չի գրանցվել։ Երեկ կատարվել է 3067 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 73 նոր դեպք։ Ունենք 105 առողջացած։ Հունիսի 8-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 223285 դեպք, որոնցից 214609 առողջացած, 4463-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդության պայմաններում փաստացի բուժում է ստանում 3122 պացիենտ։